Սենդվիչներ կտրելու գիտությունը։ Մեկ ուղիղ կտրվածքով կարող եք երեք բաղադրիչով սենդվիչը կիսել այնպես, որ բոլոր բաղադրիչները իդեալական կիսվեն։ Իրականում սրա մասին մի ամբողջ գիտություն կա, որը կոչվում է խոզապուխտով սենդվիչի թեորեմ, և պատասխանը կարող է ակնհայտ թվալ, երբ նայում եք տեսական համաչափ սենդվիչի, բայց իրականում սենդվիչները խառը խշտիկ են։ Բայց թեորեմին չի հետաքրքրում այդ խառնաշփոթը, այն միևնույն է աշխատում է։ Կարևոր չէ, թե երեք բաղադրիչներն ինչ տեսք ունեն կամ ինչպես են դասավորված։ Պատկերացրեք մի կտոր հաց Գերմանիայի Մյունխեն քաղաքում, մի կտոր խոզապուխտ ԱՄՆ-ի Սան Ֆրանցիսկոյի ֆերմերային շուկայում և մի կտոր պանիր Գյումրի թռչող ինքնաթիռի նախաճաշի տուփում։ Թեև դասական իմաստով սա գուցե սենդվիչ չի կարելի համարել, բայց գոյություն ունի մեկ կատարյալ կտրվածք, որը միանգամից հավասար կիսում է բոլոր երեք կտորները։ Մեզ ընդամենը շատ մեծ դանակ է պետք։ Ու սա դեռ ամենը չէ։ Մաթեմատիկան ասում է, որ միշտ գոյություն ունի կատարյալ կտրվածք չորս կտորից բաղկացած սենդվիչի համար քառաչափ տարածության մեջ, նույնը հինգաչափ կտորից բաղկացած սենդվիչի համար հինգաչափ տարածության մեջ և այլն։ Մերսիներ, մաթեմատիկա։ Ցանկացած բազմաչափ քաղաքակրթություն կարող է վայելել